Ես տարակուսում եմ այն հանգամանքից, որ իրենք իրենց թույլ են տալիս արտահայտություններ, ծաղրանքներ իմ գործընկերների հանդեպ, խոսում են այն բանի մասին, որ իրենք չլինեին վարչապետը չեր ընտրվի, հա? Եվ հետո զարմանում են, որ դրան արձագանք է լինում, և ես կարող եմ հիմա նորից կրկնել, չկար այդ պահին և չկա այսօր այդ Հայաստանի Հանրապետությունում այդպիսի ազգային ժողով, քաղաքական գործիչ, որպիսի, որը որ ժողովրդի պահանջի պարագայում կկարողանա չքվյարկի Նիկոլ Փաշինյանի կամ որևիցե այլ թեկնածուի հետ կապված։ Իսկ ինչ տարօրինակ բան եմ ասել դրա հետ կապված։ Ոչ մի տարօրինակ ու նոր բան չեմ ասել։ Թող որևիցե մեկը չփորձի, որպես ներեգություն եմ խնդրում այդ բառի համար, ուղղակի այն ավելի շատ է, ավելի ճիշտ է նկարագրում, ասի, որ ինքը ադալժենի արել մեզ կամ որևիցե մի Հայաստանի Հանրապետության քաղաքացու, որ քվյարկել է Նիկոլ Փաշինյանի օգտին։ Էդ ինչ ասելու բան էր։ Հետո էլ զարմանում են, ասում են, մենք 100,000 գլուխ ենք։ Էդ դրա մասին չէր խոսքը։ Խոսքը գնում է նրա մասին, որ մայիսի առաջին մասին 2018 թվականի Հայաստանի Հանրապետության ժողովուրդը դուրս էր եկել փողոց և չկար տենց ուժ, որը որ այդ պահին կարող էր մերժել Հայաստանի Հանրապետության ժողովրդին, որտեղ Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից մերժումը կտվեր 15 րոպե այդ ուժի նկատմամբ։ Պարոն Սիմոն, ինչ եք կարծում, ձեր արձագանքը կոպիտ չէր։ Ես կարծում եմ, իմ արձագանքը ելույթին լիովին համահունչ էր։ Եթե դուք բացեք Տիգրան Ուրիխանյանի ելույթը, եթե դուք բացեք Տիկին Զորաբյանի ելույթը, ու տեսնեք թատրոնների, թատերական հերոսների անուններ տալը և մնացած այն ամպագորգոր հայտարարությունը, որոնք իրենք անում են, դուք կտեսնեք, որ այո, իմ հայտարարությունը լիովին տեղին էր։ Եվ նորից եմ ասում, չփորձեն վաճառել մեր վրա որևիցե քվեարկություն։ Իրանք դա չեն արել Նիկոլ Փաշինյանի համար, իրանք դա չեն արել Ալեն Սիմոնյանի համար, իրանք դա արել են, ինչպես ասում է Գագիկ Ծառուկյանը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար, թող գնան, լսեն, ուսումնասիրեն պարոն Ծառուկյանի այդ օրերի հայտարարությունը և հետո չգնան, զանգեն, ասեն, մեզ սենց բան ասեցին, գիտեք ինչ, մենք բան չէինք արել, մեզ հենց տեղ ասեցին սենց մի բան, լավ էլի։ Պարոն Սիմոնյան, Գևոր Պետրոսյանն ասում է, մի քանի օր է քաղաքական ամբիոնը բամբասանքի հարթակ են դարձրել և վերլուծում են Գագիկ Ծառուկյանի անձը, միայն դրանով են զբաղված։ Եվ դուք ընդունելի համարում եք։ Եթե ինքը համարում է, որ ազգային ժողովի ամբիոնը կարելի է բամբասանքի է վերածվել, ինչ ասեմ, ես այնքան անշնորհակալ գործ եմ համարում հիմա այս փուլում Գևորգ Պետրոսյանի վերջին ակտիվ չակերտավոր քաղաքական գործնեության շրջանակներում իրեն որևիցե ձևով մեկնաբանեմ, երբ որ ինքը առավել ևս նման ձևով է արտահայտվում։ Այլ հարցեր կան։ Ամեն դեպքում առաջին անգամ չէ, երբ նման բանավեճ է տեղի ունենում ընդդիմության և իշխանության ներկայությունում, չէ՞, և հասարակություններ հաճախ ասում է, որ կարծես թե գլոբալ հարցերը թողած իրար անցյալ են հիշացնում, հայտարարություն են անում, ընդունելի համարում եք նման իրավիճակը դալիճում։ Տեսեք, անընդհատ, քանի որ ասելիք չկա, ասվում է, էլ վերընկերնում, էլ հետագից չկա, էլ Տիկին Զորաբյանը հայտնի է այն բանով, որ մի քանի անգամ այդ միտքը ասել է, մի անգամ ասում է, Նիկոլ Փաշինյանը չլներ, դուք ուր էիք, հիմա ասում է, մենք չլնեինք, դուք ուր էիք, այսինքն այդ որ ռոպեր մեկ իրանք ասում են, մենք պետք է դրան որևիցե ձևով չարձագանքենք, հա։ Հետո ինչ, որ հիմա տեսեք, հասարակ օրինակ, այդ որ ասում են, հա, Բարգավաճ Հայաստանը ասում է, կամ նին Գևորգ Պետրոսյանը որ ասում է, Գևորգ Պետրոսյանը այն մարդն էր, որը հոկտեմբերի 2-ին ստեղ այս դահլիճում ձեռներով կազմակերպեցին այն քվեարկությունը, որի շնորհիվ հանրապետականները փորձում էին այնպես անեին, որ ժողովուրդը չկարողանա այսուհետ իր կամքը արտահայտի։ Հիշում եք հոկտեմբերի 2-ը։ Մենք հիմա, հարգելի Լուսինե, ես հիմա չեմ քննարկում, ուզում եք ասեք, ես նոր ասեմ, վերջացեք, լսեք։ Այսինքն դուք ուզում եք, որ դուք ինչ թելադրեք այդ ընդունել ես դա։ Վերջացրեցիք, ուրեմն խոսքը չի գնում դա իրավաչափ լինելու չլինելու մասին, խոսքը գնում է նրա մասին, թե ինչ նպատակ էր դա հետապնդում։ Այդ փուլում
նպատակը, երբ որ Հայաստանի Հանրապետությունում տեղի էր ունենում հեղափոխություն, այդ փուլում դա հետապնդում էր մեկ նպատակ՝ Հայաստանի Հանրապետության ժողովրդին, որը մերժել էր Սերժ Սարգսյանին եւ հանրապետական կուսակցությանը, հնարավորություն չտալ շարունակել գործընթացը եւ հեղափոխությունը ավարտին հասցնելու։ Խոսքը գնում է միայն նպատակի մասին, այլ ոչ թե օրենքի մասին։ Շնորհակալություն, ես կարծում եմ ես ձեր հարցին պատասխանեցի։ Հաշվի առնելով ձեր տրամադրվածությունը, չեմ կարծում, որ դուք բավարարված եք։ Այլ հարց կա՞ն։ Շնորհակալություն։